հարգելի պարոն Մոնտազերի, ուրախ եմ ձեզ հետ ծանոթանալու համար։ Իրանի գլխավոր դատախազ Մոհամադ Ջաֆար Մոնտազերիի հետ հանդիպմանը վարչապետ Նիկոլ Փաշինյանը շեշտել է։ Հայաստանի կառավարությունը մեծապես կարևորում է Իրանի հետ հարաբերությունները եւ գործընկերությունը, այդ թվում իրավապահ ոլորտում։ Հայաստանը պատրաստ է արդարադատության ոլորտում նույնպես համագործակցությունը զարգացնել եւ խորացնել, եւ ձեր այցը կարծում եմ լավ հնարավորություն է նաեւ այս ուղղությամբ։ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի հետ մեր հանդիպումների ընթացքում մենք պայմանավորվել ենք, որ մեր բոլոր գերատեսչությունների ղեկավարները եւ գերատեսչությունների իրար հետ սերտ համագործակցություն պիտի հաստատեն։ Դատախազ Մոնտազերին նաեւ Իրանի նախագահի ողջունելն է փոխանցել վարչապետ Փաշինյանին։ Երկու-երեք օր առաջ հանդիպել եմ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսիի հետ։ Նա գովեստի խոսքեր հնչեցրեց ձեր հասցեին ու ընդգծեց. Ձեր հանդիպումը շատ լավ եւ արդյունավետ է անցել։ Մոհամադ Ջաֆար Մոնտազերիի խոսքով իր երկիրն առանձնակի կարևորում է Հայաստանի հետ բոլոր ոլորտներում գործակցության զարգացումն ու ընդլայնումը։ Երկու երկրի բազմադարյա բարեկամական հարաբերությունները լավ հիմք են համատեղ դիմագրավելու տարածաշրջանային մարտահրավերներին ու գտնելու անհրաժեշտ լուծումներ։ Իրանի գլխավոր դատախազը վերահաստատել է վերջին շրջանում հարևան երկրում հաճախ հնչող դիրքորոշումը։ Հարևանների հետ հարաբերություններում Թեհրանը առաջնորդվում է բարիդրացիության քաղաքականությամբ եւ երբեք թույլ չի տա, որ երկրի սահմանների երկայնքով ահաբեկիչներ ու պատերազմ հրահրող ուժեր տեղակայվեն։ Մոհամադ Ջաֆար Մոնտազերիի պատվիրակությանը ընդունել է նաև Հայաստանի ազգային ժողովի նախագահը։ Տարածաշրջանում լարվածության նվազեցման եւ կայունության հաստատման հարցում Իրանի դերակատարումը եւ ներուժը ակնհայտ են, եւ դրա վառ օրինակն է Հայաստանի սահմանների անձեռնմխելիության վերաբերյալ Թեհրանի հստակ դիրքորոշումը, շեշտել է Ալեն Սիմոնյանը։ Ավելի վաղ Երևանում Իրանի գլխավոր դատախազը հանդիպել էր Հայաստանի պաշտոնակցի հետ։ Ի թիվս այլ հարցերի գլխավոր դատախազները անդրադարձել են նաև 44-օրյա պատերազմին վերաբերող մի շարք հարցերի։ Նախորդ տարի սեպտեմբերի 27-ին թուրք-ադրբեջանական և վարձկան ահաբեկիչների կողմից սանձազերծված պատերազմական գործողությունների արդյունքում տարածաշրջանում, այդ թվում նաև մարդու իրավունքների պաշտպանության, սահմանների անվտանգության առնչությամբ առաջացել են նոր մարտահրավերներ, որոնք հատկապես իրավական գործընթացներում իրենց լուծումները արագ գտնելու անհրաժեշտություն ունեն։ Իրանի գլխավոր դատախազն էլ շեշտում է, վերջին դեպքերը տարածաշրջանում Հայաստանին եւ Իրանին ստիպում են, որ երկողմ շփումները ավելի զարգանան։ Մոհամադ Ջաֆար Մոնտազերիի խոսքով թե Թեհրանը, թե Երևանը հաստատել են, ահաբեկիչները, որ նկատվել են մեր սահմաններին, ոչ մի դեպքում հանդուրժելի չեն։ Մենք բարիդրացիական կապեր ենք պահպանում հարևան երկրների հետ եւ հույս ունենք, որ նրանք նախքան հարցի սրումը ընկալեն Իրանի այս դիրքորոշումը։ Ահաբեկիշները շուտափույթ կերպով պետք է անհետանան։ Մենք կարող ենք կտրուկ քայլեր կատարել, բայց ես հույս ունեմ, որ մինչեւ այդ հարևան երկրները իրենք ձեռնամուխ կլինեն հարցի լուծմանը։ Հատկանշական է, որ սա վերջին 8 տարվա ընթացքում Իրանի գլխավոր դատախազի առաջին այցն է Հայաստան։ Լիլի Դանելյան, Լուրեր։